Տանակով զինված տեխասցի մի մարդ մի քանի օր առաջ փորձել էր մուտք գործել նախագահի նստավայր։ Նրան անմիջապես չէին նկատել և նա հասցրել էր մուտքից ներս մտնել։ 42-ամյա Օմար Գոնզալեսը Իրաքի պատերազմի վետերան է։ Քննիչին վերջինս հայտնել էր, որ ցանկանում էր նախագահին զգուշացնել, որ իրավիճակը վերահսկողությունից դուրս է։ Տեխասում Գոնզալեզի հարևանը նշել է, որ նա մի քանի անգամ տարօրինակ հայտարարություններ է արել այն մասին, թե իրեն հետևում են։ Դատական լսման ժամանակ պարզվել է, որ վերջինս ձերբակալվել է նաև հուլիսին։ Նրա մոտ հայտնաբերվել էր հրազեն և սպիտակ տանկարտես։ Օգոստոսին նա ևս փորձել էր մուտք գործել սպիտակ տուն կացինով։ Նրան դա չէր հաջողվել, սակայն վերջինս չէր ձերբակալվել։ Գոնզալեզը առաջին անձը չէ, ով փորձել է մուտք գործել սպիտակ տուն, սակայն նա եղել է սպիտակ տանը ամենամոտ մոտեցող անձը։ Մինչ նախկին գաղտնի գործակալ Դենի Սպրինգզը նշում է, որ սա համակարգի խնդիր չէ, այլ ընդամենը մարդկային բաց թողում, սպիտակ տան խոսնակի հավաստմամբ գաղտնի գործակալությունը վերանայում է իր անվտանգության ծրագիրը։ Գաղտնի գործակալությունը անց է կացնում հատուկ վերապատրաստում նմանատիպ խնդիրներից խուսափելու համար։ Իսկ Գոնզալեզը մեղադրվում է արգելված տարածք զինված մուտք գործելու փորձի համար։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։